ազգային ժողովի մեծարգո նախագահ, հարգելի գործընկերներ, հատկապես հարգելի ընդդիմադիր գործընկերներ, իմ հայտարարությունը որպես այդպիսին առավել քան կարճ է։ Բարի վերադարձ։ Նվազագույն աշխատավարձը չի բարձրացել 2020 թվականի հունվարի 1-ից։ Այս ընթացքում սպառողական գների ինդեքսը, այսինքն միջին գնաճը, աճել է շուրջ 18%-ով։ Բայց որ կարևորը, նվազագույն սպառողական զամբյուղի մեկ շնչի հաշվով նվազագույն կյանքի ապահովման համար ծախսերը ավելացել են 25%-ով կամ շուրջ 16,000 դրամով։ Հիմա առաջարկում են, որ 2023 թվականի հունվարի 1-ից նվազագույն զամբյուղի արժեքը ավելանա 7,000 դրամով կամ 10%-ով։ Լավա թե վատ։ Այս հարցի պատասխանը հարաբերական կամ համեմատության մեջ է։ Այդ ո՞նց է լինում, որ փող գտնում եք, ձև գտնում եք և ձեր աշխատավարձերը բարձրացնում եք կրկնակի, սկզբից անաշխատ և անօրինական պարգևատրումներով, հիմա էլ արդեն օրենքի ուժ եք տալիս և հաջորդ տարվանից օրինակ ձեր հիմնական աշխատավարձը բարձրացնում եք 25%-ով։ Անկարելի է հորետեսության մեջ հայտնվել, երբ թիվ 1 պաշտոնյան հրապարակայնորեն խոստովանում է, որ իր նախաձեռնած խաղաղության գործընթացը ձախողված է և պետականության համար ինքնասպանական։ Երբ բանակցողը առանց քաղաքական պատասխանատվության գիտակցումի հայտարարում է, այս ամենից ցեղասպանության տպավորություն է ստացվում կամ հենց այդպես էլ կամ։ Այո, հայ ժողովուրդը համատարած հուսահատության մեջ է և ոչ միայն պատերազմում կրած պարտության և անդառնալի կորուստների կամ աշխարհաքաղաքական պատճառներով, այլև փակուղային այն իրականության պատճառով, որի մեջ գոյատևում ենք։ Պարտավոր ենք ներկանգնելու մեր երկրին պետությանը, հնարավորություն չտալ այս իշխանություններին, մինչև վերջ իրականացնել երկիրը Թուրքին հանձնելու իրենց դավաճանական ծրագիրը։ Սիրելի հայ ժողովուրդ, կամ Հայաստան, կամ Նիկոլ, այլ ընտրանք չկա։ Այլևս Հայաստանը Նիկոլից և Նիկոլիզմից փրկելու, Նիկոլին հեռացնելով երկրի կործանումը կանխելու այլ ընտրանք չկա։ Դեռ լինելու են, դեռ գալու են մեր երկրի նոր արշալույսները, համոզված եղեք։ Շուրջ 1200 բեռնատար այս պահին 5-ից 6 կիլոմետրանոց հեռվում արդեն տևական ժամանակ կանգնած են Վրաստանի մայրաքաղաքի մատույցներում, որոնց թույլ չեն տալիս շարունակել երթևեկը դեպի Վրաստան, Վերին Լարս և հետագա ժամանման վայր։ Բացակայում են տարական կենցաղային պայմանները, թույլ չի տրվում բեռնատարներին վերադառնալ անգամ Հայաստան։ Երկու օր է, ինչ չեմ կարողանում որևէ հանգամանալից բացատրություն ստանալ ոլորտի ենթադրյալ պատասխանատու էկոնոմիկայի նախարար Վահան Քերոբյանից, դա մեղմ ասած է, նրա հետ անգամ կապնվել չի հաջողվում։ Այսօր մեր հայրենակիցների որևէ հանգամանալից հոդաբաշ բացատրություն չի տրվում։ Ավելին, ոչ պաշտոնական զրույցների թաքցնելու համար սեփական անզորությունը, սեփական քաղաքացիների, տնտեսվարողների, գյուղացիների շահերը պաշտպանելուն կոչված կառավարության պարտականությունները չկատարման պատճառաբանությունները բերում են այլ երկրների, մասնավորաբար Ռուսաստանի Դաշնության սահմանափակումների ու դիրքորոշումների։ Իշխանությունը, կառավարությունը հենց դրա համար է, որ կարողանա լուծել իր քաղաքացիների հարցերը։ Սիրելի ժողովուրդ, Հայաստան-Արցախ-Սփյուռք համահայկական համախմբման չպետք է թույլ տանք, որ Հայաստանի օրվա իշխանությունը տարբեր շարժառույթներով, այդ թվում այսպես կոչված խաղաղության դարաշրջանի և թավշյա ժողովրդավարության կեղծ անվանումների ներքո ստեր տարածելով անտեսի Արցախ ինքնորոշման փաստը հայ ժողովրդին մղելով նոր և անդառնալի կորուստների, նկատի ունենալով այն, որ ընդդիմադիր խմբակցությունները նախաձեռնում են իրական օրակարգեր քննարկում ծույն թվականի նոյեմբերի 9-ին կապիտուլացիոն փաստաթղթի ստորագրման օրը հրավիրվել էր քննարկում հենց Արցախի ինքնորոշման հարցով։ Երանի Նիկոլ Փաշինյանը և քաղաքացիական պայմանագրի և իշխանություն ներկայացնող բազմաթիվ անձինք իսկապես հետևեին այդ քննարկումներին, որտեղ հավուր պատշաճի միջազգային և ներպետական իրավական ողջ հենքի վրա հիմնավորվում էր Արցախի ինքնորոշման իրավունքի անսակարկելիությունը։ Այդ ինչպես եղավ, որ Մադրիդյան սկզբունքներն Արցախին զրկում էին անկախ լինելու իրավունքից։ Ճիշտ հակառակը, այդ սկզբունքների հիման վրա հենց ամրագրվելու էին Արցախի անկախացման կամ Հայաստանի հետ վերամիավորման իրավունքն ու այդ իրավունքն իրացնելու մեխանիզմն ու մանրամասնությունները։ Սա եղել այն բանակցային ժառանգությունը, որը ստացել է այսօրվա իշխանությունը, համեմատական այսօրվա իրականության հետ։
Այնինչ մենք ունենք, խաղաղություն չէ։ Եթե կրակում են Արցախցիների, Սյունեցիների, Ջերմուկցիների վրա, ապա կրակում են նաև Հյուսիսային Պողոտայի վրա, այնտեղ զբոսնողների վրա, որքան էլ որ այդ զբոսնողները կրակոցների եւ պայթյունների ձայնը ավտոմեքենանի եւ երաժշտության աղմուկի պատճառով չեն լսում։ Չի կարող վատ լինել Ջերմուկում, իսկ Երևանում կամ Վանաձորում լավ։ Իսկ միթե նրանք, ովքեր ասում էին Արցախը տանք եւ խաղաղ ու լավ ապրենք, հիմա էլ ասելու են, թե եկեք Գեղարքունիքը, Սյունիքը, Վայոցձորը կամ այդ մարզերից մի մասը տանք, որ խաղաղ ապրենք։ Իսկ գուցե ասելու են կամ արդեն ասում են, թե Արցախը դեռ լավ չենք տվել, դրա համար էլ խաղաղ չենք ապրում։ Եթե վերջ տանք խաղաղություն մուրալուն, եթե հասկանանք, գիտակցենք, որ ինչպես պատերազմ իր օրենքներն ունի, այնպես էլ հետ պատերազմյան իրավիճակը, իսկ հետ պատերազմյան առաջին օրենքն է, երկիրը պարտության տարած գործիչը, քաղաքական թիմը չպետք է այլևս ղեկավարեն երկիրը։ Շնորհակալություն։ Դա արդեն ժողովուրդ Հայաստանի Հանրապետության որոշել է, պարոն Նազարյան։ Էրդողանի հետ առաջին հանդիպումն էր։ Պետք է ասեմ, որ ընդհանուր առմամբ դրական տպավորություն եմ ստացել։ Եվ հեռախոսազրույցը, եւ հանդիպումը ես գնահատում եմ դրական։ Թուրքիայի նախագահի եւ իմ ասածները անհամատեղելի չեն։ Խոսակցության մեջ ուղղակի իմ տպավորությունը այն էր, որ մեր խոսույթները անհամատեղելի չեն։ Ահա այսպես, համեմատեք։ Այսօր այդ մարդը զգուշորեն փորձում է հակադարձել նախկինում կիրթ կարուսողական Ալիևին, բայց դրականը գնահատում Էրդողանին։ Զգուշացնում եմ, Էրդողանի հարցում, ինչպես Ալիևի, սխալվում եք, եթե կարող եք մտածեք։